Կիրակի օր է փետրվարի 15-ին հայ առաքելական եկեղեցին կնշի բուն բարեկենդանը, որով կտրվի մեծ պահքի մեկնարկը։ Մեծ պահքը նախորդում է Հիսուս Քրիստոսի Սուրբարության տոնին եւ տևում է 48 օր։ Բուն բարեկենդանին մատուցվող պատարագին փակվում են խորանի վարակույրները եւ ողջ պահքի ընթացքում հաղորդություն չի տրվում, բացառությամբ մի քանի տոնական օրերի։ Մեծ պահքի առաջին չորեքշաբթի օրը եկեղեցին ապաշխարության հատուկ կարգով մարդկանց հրավիրում է մուտք գործել պահոց շրջան, իսկ պահքի վերջին օրերին ավագ հինգշաբթի օրը կատարվում է ապաշխարության արձակման կարգ։ Բացվում է վարակույրը եւ սուրբ հաղորդություն է տրվում, քանի որ այդ օրը Քրիստոս իր առաքյալների հետ սեղան նստելով հաստատեց սուրբ հաղորդության խորհուրդը։ Մեծ պահքի յուրաքանչյուր շաբաթը կիրակի օրը ընթերցվող ավետարանական պատմությունների անունով է կոչվում։ Դրախտից արտաքսման, անառակ որդու, անիրավ տնտեսի, անիրավ դատավորի, գալստյան եւ ծաղկազարդի կիրակիները ուղերձ եւ խրատ են պարունակում, հրավիրում խորհրդածության եւ ներհայեցողության։ Պատարագների, ժամերգությունների եւ խոկման արարողությունների ժամանակ մարդիկ ծանոթանում են հոգեվոր մեկնություններին, փորձում զղջումով եւ ապաշխարությամբ հեռանալ մեղքից, մաքրվել եւ իմաստուն կույսերի պես պատրաստ լինել Տիրոջ գալստյանը։ Պահքի ժամանակ եւ առհասարակ կարևոր է հրաժարվել մոլություններից, ծխախոտից, ոգելից խմիչքից, թմրատեղից, թղթախաղից, լեզվական ախտերից, նաև նախանձից եւ հպարտությունից։ Պահքի կարևոր պայմաններից է նաև հրաժարումը կենդանական ծագման կերակուրներից։ Սուրբ Անտոն Անապատականը ասում է. հավաքույթների եւ հյուրասիրությունների միշտ ապիր գնալ։ Մի կեր այնքան, որ ամբողջովին հագենաս։ Քո հացը կեր լռությամբ եւ չափավորապես։ Նաև տես, որ կերակուրդ լինի համեստ։ Պահք պահողներին եկեղեցու հայրերը խորհուրդ են տալիս շատ աղոթել, ողորմություն կատարել։ Հիշեցնում են, որ զղջումի եւ ապաշխարության գործերով մաքրվում է հոգին, միտքն ազատվում տագնապից եւ հուսահատությունից։ Մեծ պահքի շրջանում որոշ փոփոխության է ենթարկվում եկեղեցու ծիսական կյանքը։ Կատարվում են արևագալի, խաղաղական եւ հանգստյան ժամերգություններ։ Խորհուրդ է տրվում չկատարել մատաղի արարողություն, քանի որ պահքը կենդանական ծագման սննդից հրաժարվելու պայման ունի։ Մեծ պահքի ընթացքում չի խրախուսվում Սուրբ Պսակի խորհուրդը։ Մկրտության արարողության հետ կապված որևէ արգելք չկա։ Մեծ պահքը կսկսվի փետրվարի 15-ին եւ կավարտվի ապրիլի 5-ին Սուրբ Հարության տոնակատարությամբ։